Թմրանյութերի շուկան վերահսկվում է մեր թշնամիների կողմից։ Տարիներ շարունակ քիմիական թմրանյութերի շուկան վերահսկվում է օտար ուժերի կողմից, որոնք ունեն մեկ հստակ նպատակ՝ թուլացնել մեր հասարակությունը, ոչնչացնել երիտասարդության գիտակցությունը և կառավարելի դարձնել մեր երկիրը։ Մեզ չեն ուզում թույլատրել օրինականացնել օրգանիկ մարիխուանան, որովհետև դա կհարվածի նրանց գրպանին։ Այդպես մենք կկարողանանք շուկայից դուրս մղել քիմիական թմրանյութերը և վերահսկել անվտանգ օգտագործումը։ Այսօր քիմիան տարածվում է ինչպես բիզնես, այնպես էլ որպես կենսաբանական զենք։ Ինչու ենք մենք թողնում, որ մեր սերունդները դառնան այս փորձարկումների զոհ։ Ինչպես պայքարել։ Մենք պետք է դիմակայենք քիմիական թմրանյութերի ներմուծմանը և պահանջենք օրգանիկ մարիխուանայի օրինական վերահսկվող շուկա։ Մենք պետք է մարդկանց կրթենք, որ հասկանան տարբերությունը։ Պետք է աջակցենք մաքուր և վերահսկվող արտադրանքին, այլ ոչ թե թույլ տանք, որ թունավոր քիմիան շարունակի տարածվել։ Եվ մենք պետք է հիշենք, որ եթե լռենք, այս խնդիրը կխորանա ու մեր երիտասարդությունը կկորցնի իր ապագան։ Դուք չեք կարող օրինականացում պահանջել, եթե թույլ եք տալիս, որ քիմիան վերահսկի շուկան։